Այս ընտրությունները շատ ճակատագրական են, երբեք նման հարց չի դրվել։ Կոպիտ ասած, պարզ ասած, շատ պարզ ընտրություններ են։ Որ քաղաքակրթական դաշտում ես դու քեզ տեսնում։ Մեկ, եւ դու տեսնում ես սա որպես անկախ պետություն, թե որպես գաղութ որևէ երկրում։ Դա էլ երկու։ Եվ սա նաև մեր, սենց ասեմ, եկեք չմեղադրենք որևէ քաղաքական ուժի, որտեվ քաղաքական ուժերը եթե չունենային աջակցություն հասարակության որոշակի շերտի կողմից, նրանք պարզապես չէին լինի։ Ուրեմն մեր խնդիրը հասարակության հետ աշխատելն է։ Մեր խնդիրը հասարակությանը ցույց տալ, որ ազատ լինելը, ազատ շնչելը շատ ավելի կարևոր է, քան ձեռքը ցենց ողորմածություն համար պարզած ման գալը։ Ձայն ծախելը, խիղճ ծախելը, պատիվ ծախելը, այդ ամեն ինչը ծախել է, չէ՞։ Բայց շատ ավելի լավ է, երբ որ դու վաճառում ես քո տաղանդը, քո աշխատասիրությունը, քո գիտելիքները, ու դրանով դու ազատ մարդ ես։ Իսկ եթե դու քեզնից որևէ բան չես ներկայացնում, ինչ ես սկսում վաճառել, քո ձայնը, որը ստանալու համար դու իրականում մատդ մատին չես խփել։